Հարգելի հայրենակիցներ, հանուն հայ զինծառայողի անվտանգության, համացանցում և բջջային հեռախոսներով մի քննարկեք ծառայությանը վերաբերող թեմաներ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն։ Ասում են, կյանքը բեմ է, մարդիկ դերասան, բայց կան մարդիկ, ովքեր իրենց ողջ կյանքն են նվիրում թատրոնի բեմին։ Այդպիսի մի դերասան էլ մեր այսօրվա հաղորդման հյուրն է, ողջույն։ Մարայնի եթերում մարտիկ հաղորդաշարն է եւ ձեզ հետ է նոր հաղորդումն։ Շատերի համար թատրոնի բեմը դառնում է ողջ կյանքի ուղեկիցը։ Բազմաթիվ դերասաններ բեմում ցույց են տալիս իրենց հույզերն ու զգացմունքները։ Այսօրվա մեր հաղորդման հյուրը եւս մի մարդ է, ով իր ողջ կյանքն անցկացրել է բեմում եւ դեռ շարունակում է կերտել կերպարներ։ Վստահ եմ, ձեզ հետաքրքրեց, թե ով է նա։ Բայց միշտ նրա հետ ծանոթանալը, գնանք մեր օրվա հերոսին գտնելու։ Ողջույն։ Ձեր զորամաս այցելել է մարտիկ հաղորդաշարը։ Ողջունում եմ ձեզ։ Եվ մենք փնտրում ենք ձեր զինվորներից շարքային Ենոքյան Արտյոմին։ Այո, ինքը այստեղ է ծառայում, բայց այս պահի դրությամբ մշտական տեղակայման վայրում չէ, գտնվում է դաշտում։ Մի քանի բառով կնկարագրեք ձեր զինվորին, ինչպեսի զինվոր է Արտյոմը։ Իր ծառայության առաջին օրվանից իրեն դրսևորել է դրական կողմերով շատ պարտաճանաչ, բարեխիղճ, մասնագիտությանը տիրապետում է գերազանց, որպես վարորդ, առաջատար վարորդներից մեկն է զորամասում և հույս ունեմ, որ այդպես կշարունակի ու կդառնա լավ, ամենալավ մասնագետներից մեկը զինված ուժերի։ Կարող ենք անձամբ տեսնել նրան։ Իհարկե կարող ենք։ Հրամանատարի զինվորի հասցեին ուղված խոսքերից երևում է, որ Արտյոմն արդարացիորեն է դարձել մեր հաղորդման հերոսը, քանի որ մարտիկի հերոսներ են դառնում միմյանց բանիմաց և կարգապազին ծառայողները։ Ժամանակ չկորցնենք և գնանք Արտյոմին անձամբ ճանաչելու։ Ազատ! Ազատ! Շարքային Ենոքյան! Ես եմ։ Ինձ մոտ։ Պարոն Գնդապետ, Շարքային Ենոքյան ներկայացել է ձեր հրամանը։ Ահա ձեր փնտրած զինվորը, որին դուք փնտրում էիք, փնտրում եմ համապատասխան աշխատանքներ, եթե անհրաժեշտ է իրականացնել։ Շնորհակալություն, ողջույն Արտյոմ, ուրախ ես, որ հաղորդման հերոսն ես։ Միշտ այդպես շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ։ Պարոն Գնդապետ, ձեր թույլտվությամբ Արտյոմի հետ խոսենք առանձին արդեն։ Խնդրեմ։ Քանի տարեկան ես Արտյոմ? 19 տարեկան եմ։ Մինչև բանակ գալը ինչով էր զբաղվում? Ինձ սովորել եմ միջնակարգ դպրոց, հետո ավարտելուց, հետո դուս եմ եկել շարունակել դեպի մասնագիտական, որ սովորել եմ Եղեգնաձորի տարածաշրջանային պետական քոլեջը, ավտոմեխանիկ որպես։ Մասնագիտությամբ ավտոմեխանիկ ես։ Այդպես։ Իսկ բանակում ինչ մասնագիտություն ունես? Հիմա բանակում վարորդ եմ, ունեմ իմ մեքենան, սպասարկում եմ։ Այսինքն քաղաքացիական մասնագիտությունը օգտագործեցիր նաև բանակում։ Միշտ այդպես։ Սիրում ես քո մասնագիտությունը, թե կուզեիր մեկ այլ մասնագիտություն ունենալ բանակում, արդեն ռազմական մասնագիտության մասին է խոսքը։ Դե ես այդքան սիրում եմ իմ մասնագիտությունը, բայց երևի դրանով բավարարվեցի։ Ինձ հաճել է այս գործը, մեքենաների հետ աշխատանքը։ Քո եղբայր ունես։ Ունեմ մի հատ եղբայր։ Քեզնից փոքր է, մեծ է։ 3 տարի փոքր է ինձնից։ Կուզես ծառայի, դու ուզում ես ծառայի քո եղբայրը, թե չէ։ Միշտ այդպես ուզում եմ ծառայի, որտեղ մեծ պատիվա Հայաստանի զինված ուժերում ծառայելը համանալով հայտարարելու համար։ Իսկ ինչքան ժամանակ առաջ ես վերջին անգամ տանը եղել? Մեծ մոտ մի 6-7 ամիսն էս կլինի հիմնական արձակուրդ։ Ահա եւ հասավ այն պահը, երբ պետք է իմանանք, թե ով է մեր հաղորդման հյուրը։ Չշարաշահենք ձեր համբերությունն ու գնանք նրա հետ ծանոթանալու։ Բարև ձեզ։ Ահա եւ քո հյուրը Արտյոմ եւ մեր հաղորդման հերոսը։ Արտյոմ ջան, ուրախ եմ քեզ համար։ Մեր վստահությունը Գնդապետի վերաբերյալ քեզ շատ ուրեմ գովելիա, որովհետեւ դա շատերի մեջ քեզ ընտրելու այդ պահն է, որ բերում է դեպի այդ ուրեմն պատվին, այդ հարգանքին, ու դա պետք է դու շարունակես պահպանել։ Հարություն Մովսիսյանը ծնվել է 1951 թվականին Երևանում, 1968 թվականին ավարտել է Երևանի թիվ 68 միջնակարգ դպրոցը։ 1969-ից 1973 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դրամատիկ դերասանի բաժնում։ 1973 թվականին խաղացել է Խրեստակովի դերը, Գոգոլի ռևիզորը ներկայացման մեջ, որպես դիպլոմային աշխատանք, և նույն թվականից աշխատում է Երևանի Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում որպես դերասան։ 2003 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչմանը։
Հարություն Մովսիսյանը մարմնավորել է բազմաթիվ կերպարների, ինչպես թատրոնում, այնպես էլ ֆիլմերում։ Ընդհանուր առմամբ խաղացել է ավելի քան 150 դերեր։ Ես անոր կսիրեմ։ Կսիրես մե։ Կսիրեմ ասի։ Անիմին հրեշտակս է։ Անարակին հրեշտակ միս էր։ Մեղք է։ Մեղք է։ Մեղք է։ Որմ Մովսյան, առաջին անգամ եք զինվորական ճամբարում։ Ես այս պահի մեջ առաջին անգամ ու շատ ինձ ուրեմն դուրեկան այս ամեն ինչը, հաճելի է։ Քանի որ մենք գտնվում ենք ճամբարում, այս հաղորդման ընթացքում կծանոթանանք ծառայողական առօրյային վրանային պայմաններում։ Հիմա ամեն ինչ հերթով, տեսնենք թե ինչն է առաջինը հետաքրքրում մեր հյուրին։ Ունես զինվորի մասնագիտություն։ Վարորդ էլեկտրիկ եմ։ Հիմա կո մեքենան այստեղ է։ Այո, այստեղ է, հավաքականում կանգնած։ Արդյոք ինչեւ մեքենան տեսնելը, կո մեքենան տեսնելը, ես կուզենամ իման, սա ճաշարանն է, չէ՞։ Բարև ձեզ։ Դուք էստեղ ինչ եք անում, ինչով եք զբաղված։ Խոհարարությամբ եմ զբաղվում, երեխաները ճաշն են պատրաստում։ Մեր զինվորներ։ Մեր զինվորներ։ Շնորհակալ գործ, շատ կարևոր։ Եվ նաև պատասխանատու։ Շատ ճիշտ է, որովհետև ես գիտեմ, որ մի ժամանակ հենց զինվորները իրենք էին պատրաստում։ Մենք պատրաստում ենք եւ մոտենանք այնպես, ինչպես մեր երեխաներն են կերակրում։ Ես համոզված եմ, որ շատ որակյալ կլինի, շատ երեցիկ եւ շատ համեղ կերակուրներ, որովհետև ուժ զինվորի պատրաստածը ուր արդեն, ուրեմն, իսկական խոհարարի պայման մեջ է դրված։ Հարություն Մովսիսյանին իսկապես զարմացրեց մի փաստ, որ ճաշարանում աշխատում էին կանայք։ Իսկ կրակը բան ինչպես է, օրինակ, գազով է, ինչ թե։ Սալարկ։ Սալարկ, կարևոր է, որ լինի շատ, ուրեմն, թարմ եւ համեղ, որ մեր զինվորները իրենց լավ զգան։ Այդպես է պատրաստվում։ Համեցե գնանք մեր վրանային ճաշարանն էլ ձեզ վստան։ Գնացիք, Արտեմ ջան, մեծ սիրով։ Թե որտեղ եւ ինչպես են ճաշերը պատրաստվում, տեսանք։ Ժամանակն է տեսնել, թե որտեղ են ճաշում զինվորները։ Քաղաքացիական կյանքում հեչ վրան խփել էիր։ Այսպեսի մեծ չափերի վրան էլ չեմ խփել, բայց փոքրերը եղել է խփելը։ Կարծում եմ, որ համոզված եմ, որ նաև կան վրաններ, որտեղ դուք գիշերում եք։ Կարող ենք դիտել։ Ճամբարում շենքերին փոխարինում են վրանները։ Ոստի տարօրինակ թող չթվա այն հանգամանքը, որ մենք մեր հերոսի եւ հյուրի հետ շրջում ենք վրաններով եւ ամեն վրանի տակ տեսնում մի նոր բան։ Իսկ Արտյոմ ջան, ի՞նչ եք վառում։ Վառելապայտով տակացնում ենք վառարանները եւ այստեղ կազմակերպում ենք հանգիստը։ Իսկ Արտյոմ, դու որտեղ ես քնում։ Ծառանացում Հարություն Մովսիսյանը հիշեց նաեւ իր ծառայողական տարիները։ Հատկանշական է այն փաստը, որ Հարություն Մովսիսյանը ծառայություն է անցկացրել նաև Բաքվում։ Դրան դեռ կհասցնենք անդրադառնալ հաղորդման ընթացքում։ Դուք որտեղ եք գնել սովետական բանակում։ Ես առաջին արկում եմ գնել։ Առաջին արկում եմ գնել եւ միշտ մտածում եի վերևի հարկին, ասեի, եթե քեզ հարմար չի, ես գամ վերևի հարկում պարկեմ, որտեղ ես հիմնականը ֆուտբոլ եմ պարապել, ես սպորտսմեն եմ եղել։ Ես շատ արագ էի հագնվում։ Ձեր մոտ դարակներ չկա, մենք տումբիչկա ենք ասում, չէ՞, տումբիչկա էր, ատումիչկա։ Դարակներ չունեք։ Զորամասում դարակներ կան, իսկ այստեղ ունեցած վեշերը հիգենայի պարագաները պահում են ուսապարկերի մեջ։ Հիմա մի հարց, ասացիք, որ առաջին հարկում էի քնում։ Կհիշեք կռիվներ եղան այդ տեղի համար։ Հանգած մի տեսարան լուսավորվեց։ Իհարկե կռիվներ եղան, ես իմացա, ես տեսա, որ մի անգամ իմ անկողինը ուղակի մեջի սպիտակ եղենը տարել է, ինչ կար։ Ես շատ անմիջական հարցրեցի, կա ինձ չեք վերել։ Մի հատ վրացի տղայր ասաց, որ դե դու ընդդեմ չես քնում, որտեղ քեզ բալոժնա, դից շուտ ուզենա։ Ու ես իր այդ մենամարտեցի, ասկում եք, կռիվ սկսվեց, ասի ես այդ օրենքները չեմ ընդունում։ Արտեմ ջան, ելի մի հատ հարց, որ հիվանդանում եք, ասել տակություն ես ունենում, մրցեցի բան, ի՞նչ միջոցներ եք դիմում, կան հնարավորություններ բուժվելու բան։ Կան հնարավորություններ, դաշտային պայմաններում կա բուժկետ, որտեղ դիմում են զինվորները իրենց առողջական խնդիրների համար։ Կարող ենք տեսնել։ Կարող ենք։ Գնացինք։ Հիմա շարունակենք պատտվել ճամբարում եւ տեսնել այն ամենն, ինչին դեռ չենք հասցրել ծանոթանալ։ Դու երբեւե բուժկետ եկել ես, կարիքը եղել է։ Այո, կարիքը եղել է, հիմնականում ես եղանակի ծրտելու հետ կապված ջերմություն եմ ունենում, դիմում եմ բուժկետ։ Ինչ կամենանք մեր զինվորների հիմնականում կամենանք քաջարողությունը, որովհետև զինվորին ավելի սազական առողջ լինել։ Լավ նայեք ձեզ, մի հիվանդացեք, մեր հույսը դուք եք։
Պուշկետն ու ժամանցի սենյակը տեսնելուց հետո գնացինք Արտյոմի մեքենան տեսնելու։ Ես ինքս էլ հրթիռայինում եմ ծառայել, ռակետն է, բայց կա։ Սա էլ չէ՞ մեքենա կազմը։ Էսա։ Բայց սա հրթիռային մեքենան չի։ Հրթիռային մեքենան։ Հրթիռայինը սա։ Ես խնդրեմ իր օպերատորին ցուցադրի հրթիռայինը։ Այո, հրթիռայինը հենց դա է, որտեղ իր վրա գրում է բավական մեծ ծանրություն։ Զիլա կոչում, չէ՞։ Զավոդ իմինի Լենինը։ Իսկ դուք երբևէ քշել եք զիլ։ Իհարկե, իհարկե։ Հենց զիլի վրա եմ սկսել մեքենա վարել։ Հիմա կարող եք կարող եք նստել, չէ՞։ Այո։ Ուղակի հիմա սառած է մեքենան, մի հատ ավելի տաքացնենք, մի վարկյանների փորձենք։ Պետքա տաքացվի մեքենան մի քիչ։ Օդերը հավաքի։ Այ սա պատասխանատվություն է, այ գիտես որ սկսեցելի հանգցրեցի, հա։ Օ, ակումուլատորի դնաշ տա։ Այ մի անգամից արդեն պատկերացնես քեզ զինվորական։ Մի բանկակո մեջ, որ անթատ գոյեմից զարկում է։ Ձիր մագնիշի մեքենան Հարություն Մովսիսյանի մոտ նոստալգիկ հիշողություններ արտնացրեց։ Երևում է, որ ժամանակին մեծանուն դերասանը կապված է եղել այս մեքենայի հետ։ Երբ որ ընկավ իր հետ են բտում, չէ՞։ Ամեն ինչ պատրաստ է։ Մեքենան կարելի է շարժել տեղից։ Շարժվում ենք։ Հարություն Մովսիսյանն իր կողքին ունենալով Արտյոմի պես բանիմաց եւ հմուտ ուղեկից բարեհաջող կերպով անցկացրեց զիլի վարումը։ Իսկ ով կարող էր կասկածել։ Ոնց են տպավորությունները։ Հրաշալի, ծանր ավտոս, ծանր հրաշալի, զինվորական մեքենա։ Հրաշ տպավորված եք։ Տպավորված եմ շատ, իհարկե։ Եվ ոչ թե խոսքա, հիմա ինքս շատ արագ ախտում, որովհետև սա մեծ պատասխանատվություն է։ Իսկ հիմա խոսենք մի զինատեսակի մասին, որը հաղորդման սկզբից գրավել էր մեր ուշադրությունը։ Մենք գտնվում ենք հրթիռահրետանային դիվիզիոնում։ Ոստի բնականաբար խոսքը վերաբերում է համազարգային գրակի ռեակտիվ համակարգին։ Բայց ոնց է տարբերություններ կա մեքենաների մեջ։ Կան սրանք արձակման կայանքներն են, իսկ մյուս կողմի վրա լիցքավորող կայանքներն են։ Ու արագ է լիցքավորում։ Աշխատում են ինչքան հնարավոր է արագ լիցքավորում։ Արդյոք նորմատիվներ կան, չէ՞։ Այո, նորմատիվներ կան։ Կարողանում եք, չէ՞, հասցնենք։ Կարողանում ենք հասցնել։ Աշխատում ենք ավելի արագանել, քան նորմատիվները։ Գնահատում ենք կարգին։ Արտյոմ ջան, այս զենքերով ինչ կարանք անենք։ Ինչ են ուզենք կարանք անենք։ Ասենք օրինակի համար կարանք մի կես քաղաք գետնին հավասարացնենք։ Այո, կարանք մի կես քաղաք գետնին հավասարացնենք։ Ռեսուրսի մաս է կարանք։ Շատ երկարաբարակ չենք մտածի։ VM80-ը չինական արտադրության համազարգային գրակի ռեակտիվ համակարգ է։ Սա Հայաստանի զինված ուժերի միակ ռեակտիվ համակարգը չէ իհարկե։ Եվ պատահական չէ, որ հակառակորդն ամեն պատահած առիթով բամբասում է մեր ռեակտիվ համակարգերի մասին։ Մի փոքր խոսենք բազային մոդելի մարտավարատեխնիկական տվյալների մասին։ Հրթիռները քանակով 8 են։ Դրանց տրամաչափը 273 մմ է։ Հրթիռի մեկնարկային զանգվածը 505 կիլոգրամ է, որից 150 կիլոգրամը մարտական մասի զանգվածն է։ Գրակի հեռավորությունը 34-ից 80 կիլոմետր է։ Համակարգը երթայինից մարտական վիճակի է բերվում 3-5 րոպեում։ Վերալիցքավորումը տևում է 5-ից 8 րոպե։ Կարծում եմ, այս փոքրիկ ճանոթությունն արդեն պարզ է դարձնում, թե ինչ զորության զինատեսակի մասին է խոսքը։ Հավելենք եւս մի բան։ Զորահանդեսի ժամանակ նշվեց, որ հայկական VM80 համակարգերը զինվել են նոր արդիականացված հրթիռներով, որոնց հեռավորությունը հասցվել է 120 կիլոմետրի։ Այդպիսի նոր հրթիռներ իսկապես կան, եւ այդ հրթիռներով համակարգը Չինաստանն առաջարկում է արդեն VM120 անվանումով, սակայն իրականում այդ երկու համակարգերի միջև սկզբունքային տարբերություններ չկան։ Լավ, հիմա վերադառնանք ճամբար։ Պարզվեց, որ այսօր զինվորների վերջին ճամբարային օրն է, եւ նրանք պատրաստվում են վերադառնալ զորամաս։ Եթե ընդհանրապես ամեմա մի բանով օգնի ծղեկի, ձերքի մի բանով օգնի, ուրեմն տղաների գործը կթեթևացնենք։ Մենք Հարություն Մովսիսյանի հետ որոշեցինք մի փոքր օգնել զինվորներին վրանները հավաքելու գործում,
ընթացքում զրուցելով նրանց հետ։ Ինչքան ժամանակ է ծառայմից։ 6 ամիս, 3 ամիս, 3 8 ամիս։ Այսինքն հիմա մի տարի ծառայելուց արդեն զինվորը նոր իրան համարում է, որ արդեն զինվոր է, արդեն ինքը այդ աշխարհի մեջ է։ Տես պայքարից բացի մոտենում եք։ Բացի, բացի, Es es karede, ha, çe. Karede ta tega փոխում եք, բոլոր գիտեք ու եք փոխելու։ Ինչքան ժամանակ է ծառայում ես։ Հրետի։ Ինչքան 2 ամիս։ 22 ամիս։ Որտեղից ես դու։ Գյումրից։ Գյումրից ես, օ, Գյումրեցի։ Հիմա ես 100 տանեմ, ասա, քեզ օգնեմ։ Ախո, գոդրում ես, հա։ Չէ, դու խփում ես թե հանելու ես։ Հանելու եմ։ Սակարա գործ արեցի։ Տեսեք, վրանը այսքան արագ մինչև աշներս թարթեցիք, հավաքեցիք արդեն։ Դրանք ինձ հավաքեցիք վրանը, որ կարելի է ձեզ գնալ վրանի գողության։ Դրանք հավատացեք, որ այն ինչ որ հիմա դուք կանում եք, այդ ամեն ինչը ձեր համար է։ Առաջին հերթին հայրենիքի, հետո ձեր համար։ Դուք կարող վստահ լինեք, ազատ լինեք, հանգիստ լինեք, որ ծառայել եք ձեր հայրենիքին։ Հոգեպես հանգիստ լինեք։ Իհարկե դժվարություններ կան, իհարկե բաներ կան, որ կարող դժգոհ եք նույնիսկ, բայց դրանք անցողիկ են, սուտ է։ Հզոր եք դուք, ուժեղ եք, եթե բանակում եք ծառայել, կարքին տղայեք, տանտեր կդառնաք, տուն կղեկավարեք։ Այսինքն դուք դժվարություններին սովորեք արդեն։ Իսկ այն մարդը, որ անտատ քնե զարթնե մագնիտաֆոնը միացրել ինձ, այլու մեջ մազերն է սարքի, տղեն ինչ տղա։ Արտում ջան, ես սա օրը նկատեցի, որ այդպես ուրեմն ի՞նչ ասաց, սա հակագազ է, հա՞։ Կարող եմ ցույց տալ։ Հա ցույց տուր, ես այդ հակագազի հետ կապված մենք հակնում ենք, բան ենք անում։ Գազերը պաշտպանվելու համար նախատեսված։ Սովետական բանակում հակագազով վազել եք։ Հա, վազել եմ, իհարկե վազել եմ, իհարկե։ Ուզում եք ասեք ինձ վախացրել են, թե չէ հակագազ, ինձ վախացրել կլինի։ Ես չենք ախպել։ Իսկ հիմա Արտյոմին անակնկալ մատուցելու ժամանակն է։ Լավ ծառայության համար Արտյոմը խրախուսվում է 7-օրյա արձակուրդով։ Պարոնայք, այսօր Շարքային Ենոքյանը մարտական պատրաստության բարձր ցուցանիշների, զինվորական ամուր կարգապահության, ինչպես նաև ձեռք բերած հաջողությունների համար իմ կողմից խրախուսվում է 7-օր արձակուրդով։ Թույլ տվեք շնորհավորել ու ցանկանալ նորանոր հաջողություններ ծառայության մեջ եւ նոր ձեռքբերումներ մարտական տեխնիկայի սպառազինության յուրացման գործում։ Շնորհավորում եմ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Շնորհավորում եմ։ Որտեղ ես ապրում։ Եղեգնաձորի մարզի Արենի գյուղում։ Հենց ես էլ քեզ տուն կտանեմ։ Այո, եւ հենց Հարություն Մովսիսյանի հետ էլ գնացին Քերավոր Արենի գյուղ։ Արտյոմի ծնողներին անակնկալ մատուցելու։ Արենիի ճանապարհին փոքրիկ զրույց ունեցանք Հարություն Մովսիսյանի հետ իրանցած ճանապարհի եւ ծառայողական տարիների մասին։ Խոսեցինք նաեւ խոստացված թեմայից՝ Բաքվում անցկացված տարիներից։ Կասեք, թե որ զորքերում եք ծառայել եւ հիշեք մի դրվակ, որ ամենաշատն է տպավորվել ծառայությունից։ Ես ունեմ շատ դրվակներ, որտեղ գիտեք ոնց մեր մոտ ինչ կատարվեց։ Մենք կոչվում ենք գաջիշնիկի, այսինքն տարին մի տարի ծառայողն է։ Բայց ես արդեն ինքս որ զգում եմ, որ դեպո գնում եք ծառայելու մի տարում նոր ստարի կա դառնում։ Ստարի, այսինքն նա համարվում է ռուսերի պրեմոյ բանը։ Բիդիվո բանը ծերունի, այսինքն նա բանակում արդեն բանն էս սալագա չէ, որ գալիս սալաժնյաց։ Եվ տենց ես ծառայել եմ 4-րդ բանակում, ինքնակամ եմ գնացել։ Ես գնացել եմ բանակ ամենակ պապաս գիտեր։ Հետո զանգերը բան իմացան, որ ես Բաքու եմ, Սալյանսկի կազարմի Բաքվում ծառայեցի։ Ունդը ուչոպկա է բանն էս, բայց մեր ռադիոտեխնիկի բատալոններ դրանց թողարկեցին Խանլար, Խան Կիրովաբադն։ Խանլար ընդեղ էլի մինչև կենտրոնանամ դեց ուարկեցին Նախիջևան։ Սումգայիթել եմ մնացել։ Մեր ուրեմն բաններ ռակետներ վայսկա, հենց Կասպից ծովի ափին։ Այդտեղ ուտեղ պարիսպներ կային, քարե պարիսպներ։ Այդ քարե պարիսպների այն կողմ ուրեմն թուրքական գյուղեր են։ Ու այդ ուրեմն 3 հարկանի պատե պարիսպները տղա վարձած, թուրք տղա էր դա 10 տարեկան։ Սենց նա էս զրաստվի սալդատ ասեցի, բարև սալդատ, ասի զինվոր, բարև ասի բան, ասեցի դի ասի ռադմ ժիվյոշ, ասեց դա, ով ասեցի խարուշի ու վասնամը, աբյետ խարուշի բան, սիր, խլեպ, ասեց բան, խոսում էր, ինքն էլ ռուսերը լավ չի հասկանում, դա, ասեց
ասի յաուչին ասի խաչու պապրոբովեց էլի սիրով ասխլի բան ես բան անի հասեմ մուղակիր շատ դա կանեշտը սենց ասի մեկին ասի ատի գրուզին ինձ ասի նետ արմինին Երեխին ուժեսի ֆիլմերը ոնց օգ եղեցիկ տիկնիկը մեկեր ինչու այլանդակությունն է դառնում, չէ՞, այտենց ինչու փոխվավ երեխին։ Ինձ նայեց գավուր ու փախավ։ Դա իմ հետ կատարված բաստա, ես հասկացա գավուրը, ինչ անհավատն է, բամը։ Ասից երեխունեցի թվեն դաստիարակե։ Այսինքն մենք ինչ եմ ուզում սա շարունակել, մենք մեր երեխեքին դեռ չենք դաստիարակում, երբեք։ Ժողովուրդը ընդհանուր երբեք թշնամության բարդությամբ չի տարապել, երբեք։ Այտենց բան չէ։ Ես դեզ բան չեմ իշում։ Իսկ հիմա հաղորդման ամենասպասված մասն է՝ ծնողի հանդիպումը ծառայող տղայի հետ։ Քանի որ մեր հյուրը վաստակավոր դերասան Հարություն Մովսիսյանն էր, մենք ուղղակի չէինք կարող որոշակի խաղարկային հատված ճանաչել։ Ամեն ինչ նախապես մտածված էր, իսկ արդյունքը առավել քան լավը ստացվեց։ Գալիա։ Պարզվեց, որ Արտյոմի հայրը հիվանդ պարկած է։ Այդ իսկ պատճառով խնդրեցինք, որ Արտյոմի մայրը գա և մեքենայի միջից գտնի իր տղայի ուղարկած կապոցը։ Արցան։ Լավ։ Ճաշ մեկես։ Ահա մամայից է, մամայից է։ Պոսիբլ է կան մարտի կաունտաշարը։ Մարտի կաունտաշարը լայն բերեմ։ Մեկ երկաթացությունն է։ Մեծ է քտուն։ Երեքին բերենք որպես շատ լավ մարտիկ, շատ բարի երկայ։ Եվ հայոց երբի վահապան, սոր, սոր զիվորը մեր։ Հայք իշտարային է։ Զիվորի, մեր զիվոր, ավեցեք, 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 Իրոք արժեր անցնել հարյուրավոր կիլոմետրեր այս անակնկալի պատահեստելու համար, համաձայնեք։ Լիովին, որովհետև ես իմ մեջ շատ բաներ կատարվեց, այսօր ես մի անգամ ևս ինձ իմ հետ զրուցեցի, իմ ուղեղի, իմ հոգու հետ, որ երկրից թանկ տեղ չկա։ Հանրային եթերում Մարտիկ հաղորդաշարն էր և ձեզ հետ էր Նորայր Հարությունյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հոգիս աստուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ։ Բարդայած բարի ժպիտ, հրջին խոսկեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ հզով, այոց պաներ պատիվ ունեմ։